Արարատյան խոհանոցն է եթերում, բարև ձեզ։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր մենք մի հետաքրքիր օր ենք ունենալու, հետաքրքիր, բայց մի քիչ դժվար։ Շարունակում ենք ձեզ ներկայացնել ուտեստներ, որոնք կարծում եմ ձեզ համար թե կլինեն նորություն, թե կօգնեն ձեր ամենօրյա այդ փնտրտուքը, թե ինչ պատրաստենք այսօր։ Բարեկամներ, այսօրվա իմ հյուրը Ռիկոն է, ով աշխատում է Սայաթ Նովա համալիրի Ֆուդո ռեստորանում որպես ավագ խոհարար։ Ողջույն, Ռիկո։ Hello, շեֆ։ Ո՞նց ես։ Լավ եմ։ Լավ ես, այսօր Ռիկոն լավ է, բայց ես չգիտեմ ոնց ենք վարելու միասին։ Ես դեռ ճապոներեն չեմ սովորել, Ռիկոն էլ հայերենը մոռացել է։ Եվ այսպես, Ռիկո, ինչ ենք պատրաստելու։ Եվ այսպես, Ռիկո, ինչ ենք պատրաստելու այսօր։ Գուապո աղցան։ Գուապո սալատ։ Գուապո սալատ ենք պատրաստելու։ Կարող ես թվարկել, թե ինչ բաղադրություն ունի։ We have here վարունգ։ Այո, գազար։ Գազար։ Վարունգ։ Վարունգ, գազար, մարոլ, սոլ։ Ահա։ Փաստորեն չի մոռացել հայերենը, Ռիկոն։ Եվ այլ ինչ ենք անելու, տապակելու ենք, թե ինչ ենք անելու։ Կտրատելու ենք ու լցնենք խառնենք։ Կտրատելու ենք, լցնենք, խառնենք։ Բարեկամներ, ես կանգնած եմ մի հետաքրքիր գործիքի մոտ, որ կոչվում է տիպանյակի։ Տապակելու հետ է կապված այս գործիքը, հենց հաճախորդների մոտ տապակում են։ Եվ այսպես ես մոտենամ Ռիկոյին, սկսենք աշխատել, Ռիկո։ Okay, now we need to Աղցանը պատրաստելու համար մենք պետք է կտրատենք բանջարեղենը և առաջինը կտրատում ենք հազարը։ Cut the lettuce. Ոչ մեծ, ոչ էլ փոքր։ Սա տեղավորենք ափսեի մեջ և հիմա կտրատենք սոխ։ And then the onion. Սոխը տեղադրենք հազարի վրա։ Բարեկամներ, մենք տեսանք, թե ինչ համակ ուշադրությամբ է պատրաստում, կտրատում սոխը Ռիկոն և շատ բարակ է կտրատում։ Այստեղ մենք պիտի նաև մի քիչ սովորենք միգուցե։ Then the carrots. Հետո գազարը։ Նորից բարակ ձողիկաձև պիտի կտրատել։ Բնական է, որ շատ երկար և շատ խորքային զրույց չենք կարող ունենալ Ռիկոյի հետ հայերեն լեզվով, բարեկամներ, բայց կարծում եմ աշխատանքը, երբ որ մենք տեսնում ենք, հասկանում ենք, թե ինչի մասին է խոսքը, այսինքն ինչ ենք պատրաստում, չէ՞, Ռիկո։ Այո, ես հիմա ձեզ ցույց կտամ, թե ինչպես ենք մենք կտրատում աղցանի համար վարունգը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք բոլորս ոչ հաճախ կարող ենք այցելել ճապոնական ռեստորան, առիթը օգտագործենք որոշ բան յուրացնելու, ընկալելու, սովորելու, ինչու չէ։ Ես շատ մեծ և խորը հարգանք ունեմ ճապոնական խոհանոցի նկատմամբ, կարծում եմ դուք նույնպես, այնպես որ նաև այս հաղորդումը ուսուցողական հաղորդում է։ Ես կուզենայի հարցնել Ռիկոյին, թե ինչ է նշանակում ճապոներեն ֆուդո։ Ֆուդոն կրակի աստծո անունն է։ Արևի աստվածություն։ Օգտագործեցինք վարունգի սերմերից զատ պտղամիսը, այսինքն սերմերը չօգտագործեց։ Then we have tuna. Թունա ձուկ։ Հետո վերցնում ենք տարբեր տեսակի ծովամթերքներ՝ թունա, սաղմոն և շերի ձուկը Դուբայից։ We have red snapper from Dubai. Դուբայից է։ The shrimp, Ծովախեցգետին։ Կրիվետկա։ Κρεβέτκα. Այո։ Մի կտորը պետք է լինի 20 գրամ։ Ամեն մի ձկից երկու բարակ շերտ։ Ձկները, բարեկամներ, ուղղակի աղ դրված են, աղածո ձկներ են։ Now we need to mix. Խառնում ենք իրար։ Այ հիմա այս բանջարեղենների վրա կշարենք ձկների մասերը։ Top of the vegetables. This is it. Այս աղցանի հետ պետք է մատուցել հատուկ սոուս։ Guapo salad sauce. Սալատ սոուս։ Ես խնդրում եմ, ես արդեն համարում եմ, որ որոշ առումով ծանոթացա որոշ ուտեստի ճապոնական։ Այ դու երբ անից ես Հայաստանում եւ ծանոթացել ես արդյոք մեր խոհանոցի որոշ ուտեստներին։ When I'm here in Armenia, Ես 20 տարի աշխատել եմ ճապոնական խոհանոցում, հետո եկել եմ Հայաստան եւ 6 տարի է ինչ աշխատում եմ Հայաստանում։ Պատրաստում եմ ճապոնական կերակրատեսակներ, բայց հայկական խոհանոցին արդեն ծանոթ եմ եւ շատ հավանում եմ։ Եղավ։ Ինչ սոուս է սա։ Chef, this is a Kikkoman. Այս սոուսը պատրաստված է քացախով, սոյայի սոուսով եւ շաքարավազով։ Մատուցում ենք ուտեստի հետ։ Շատ լավ է։ Մատուցվում է հենց այսպես, թե կողքը ուղղակի դրված։ The client must mix. Yeah. Շատ լավ, այսինքն հաճախորդը ինքը հենց խառնում է եւ կարող է իր ցանկացած չափով խառնել այս ամեն ինչը եւ ճաշակել ըստ իր ճաշակի։ Լավ, Ռիկո ջան, բարեկամներ, ձեր անունից ուզում եմ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել Ռիկոյին եւ ուզում եմ, որ ցանկանում եմ, որ ինքը շարունակի իր իմացածը ճապոնական խոհանոցի իմաստով, իրենց այդ մշակույթը, խոհանոցի մշակույթը տարածի աշխարհով մեկ եւ նաեւ ծանոթանա մեր ազգային խոհանոցին եւ եթե որևէ բան պիտի լինի, ինքը նույնպես օգտագործի մեր հայկական խոհանոցը։ Շնորհակալություն, Ռիկո։ Thank you very much, chef. Ապրես, ապրես։ Հարգելի հեռուստադիտողներ, այսքանով այսօրվա օրը ավարտվեց։ Ես ուզում եմ ձեր անունից շնորհակալություն հայտնել Սայաթնովա համալիրի Ֆուդո ռեստորանին, տնօրինությանը այս հիանալի այսպես միջոցառումը, միջոցառմանը, մեր նկարահանմանը աջակցելու համար։ Բարեկամներ, մենք հանդիպելու ենք ամեն օր եւ ամեն օրվա հանդիպումը պիտի ունենա լավ արդյունք։ Այդ արդյունքը թող լինի այն, որ մենք դառնանք էլ ավելի առողջ, էլ ավելի երջանիկ։ Հպարտ լինենք հայ լինելու համար, մի քիչ ունենանք համբերություն եւ բարությունը թող տիրի ամենուր։ Եվս մի քիչ եւ ամեն ինչ լավ է լինելու։ Ցտեսություն, բարեկամներ։ Աղցան գուապո 1000 1 կապ, սոխ 30 գրամ, ստեպխին 40 գրամ, վարունգ 1 հատ, ձկների շերտեր 100 գրամ։ Բարեխորշակ։